Եթե կլինեն նորմալ ընդդիմություն, նորմալ մարդիկ, որոնք ժողովրդին կարաջադրեն իրենց ծրագիրը, դե ժողովրդը գնայց ծրագրի հետևից։ Հիմա հենց ինչ սկզբան եմ խոսում, ես պատահական չասացի, կոնկրետ խնդրեմ փաստ։ Մենք չենք վստահում 50,000 հոգու, մենք 821,000 ԱՅՈ-ին ասում ենք, թե դա ժողովուրդը չէ, դա ո՞ր ժողովրդի մասին է խոսքը, ի՞նչ իշխանապետության մասին է խոսքը, ո՞վ է հաշվարկները արել, որ ուր է ձեր հաշվարկները, պարզ ասում եմ, 1997 տեղամասից այդ կան աղմուկի պայմաններում ողոգարվել է 75 տեղամաս, ասկել է 19 տեղամաս, որտեղ մենք 19 տեղամասով ունենք ավելացած 4 ԱՅՈ, պակասած 31-ը ոչ եւ ավելացած 27 անվան։ Ինչի մասին ենք խոսում։ Եթե խոսում ենք, եկեք խոսենք կոնկրետ թվերի, կոնկրետ ասեմ։ Կոնկրետ։ Ես եմ կարող 1000 դեպք ասել, որ այն ինչ որ ներողություն, այն ինչ որ ասում են բերանը, հա, հաստատ։ Եթե հարցեր դեր ընդդիմություն ինչ որ ասում, ես էլ հակառակը կարող եմ ասել, որ իրենք հաստատ։ Ես հաշվում եմ, ես կարող եմ ասել։ Գյումրիից ընտրված պատգամավորները ստացել են ոչ։ Եթե նրանք ասում են այո, եթե նրանք ասում են այո, նշանակում է իրենք իրենց ընտրողների կարծիքը չեն հայտնում, որովհետև ընտրողները Գյումրիում ասել են ոչ։ Դուք դեռ չեք ընտրվել։ Ես ընդեղ չեմ ընտրվել։ Ես Գյումրիից չեմ ընտրվել, ես համամասնական գամավոր, բայց եթե մենք գնում ենք Գյումրի, ապա պետք է ասեմ, որ Գյումրիում շատ լավ ընդդիմություններ են անցկացվել։ Գյումրիի բոլոր տեղամասերում եղել են եւ վստահված անձինք, եղել են եւ հասարակական կազմակերպությունները, ասպարես ակումբի կողմից ստացված 3-ական հոգի, Գալա հերոստատեսությունը բոլոր տեղերում փորձել է եւ թարգմանված տեսախցիկներով, որը անթույլատրել է, եւ սովորական տեսախցիկներով նկարահանումներ անել, եւ Գյումրիի պայմաններում, եթե նախկինում իշխանությունները Գյումրիից տարել են եւ նախագահությունների ժամանակ է, ազգային ժողովի ընտրությունների ժամանակ 12,000 ցայն, ապա այս անգամ Գյումրիում այն տարել է 17,500 ցայն մոտավորապես։ Եվ Գյումրիում նաեւ պետք է ասեմ, որ շատ աննախադեպ ակտիվ հանրակրվեի հետ տված մասնակցություն է եղել, եթե նախկին հանրակրվեում տամենը Գյումրիում մասնակցել են մոտ 30,000-ի չափ մարդիկ, ապա ներկայիս հանրակրվեին Գյումրիում 41,400 մարդ է մասնակցել։ Այսինքն, եթե խոսում ենք Գյումրի, դերեք խոսենք թվերով, փաստերով, ավելին, այսօր Գյումրիում եւ Շիրակի մարզից որևիցե տեղամասից որևիցե բողոք չկա։ Այդ կան ամբողջ օրը գալա հերոստատեսություն, այլ հերոստատեսություն ցույց էին տալիս ընդրախախտումներից էին խոսում, ուրա բողոքները։ Ում բողոք են։ Այդ արդեն դուք որոշեք, ում բողոք են։ Բողոք են այն ազգանունները, որոնք զբաղվում են բողոքներով։ Հիմա էլ դա է պատճառաբանությունը։ Դա շատ կարևոր է, ում են բողոքում եւ ովքեր են բողոքել, ասում եք 50,000 մարդ։ Ես ասեցի, ես հստակ փաստեր եմ ասում, հենց այն 50,000 մարդիկ ինչից են ձեր քաշել, որ բողոքեն նրան, ով որ իրենց պետք է պատժի։ Հենց իրենց պատժելու համար է այդ մեխանիզմը հնարված։ Այսինքն մարդը ինքնասպան լինի, ինչ անեն մազոխիստներ են։ Ես դրա բար եմ ասում, եթե փաթեթով չի, ընտրությունների համակարգը փաթեթով չի, արդյունքները արդեն իմաստ չունեն, իմաստազրկված են։ Քաղաքական ձեր հակառակորդներին դուք ոչնչացրել եք, բամփել եք ողջ աչքի առաջ։ Դուք համակարգացման եք։ Ասացիք, որ բամփենք ու նա փոխեցիք կարծեքան միջապես։ Դրանից հետո դուք եք ասել, ես չեմ հնարել, մեր տանը չի եղել այդ փոցակցումը։ Դուք ձեր գրասենյակում ասացիք, մեր հակառակորդին մենք բամփում ոչնչացնում ենք, ստուգեք, բռնեք, խեղդեք։ Արդյոք դուք ինչ քաղաքական հանրակրթի մասին կարող եք խոսք լինել, նորից վեր ու այլ վերլուծություններ անել։ Եթե ոչ մի վերլուծություն, դուք հանրակրթ դուք չեք տալիս։ Եթե խոսում ենք հանրակրթի արդյունքներից, խոսենք հանրակրթի